7-րդ փոսը 150-ով 120։ Ջորջ ջան, այսքան ժամանակ ինքնադրսևորվել եք, հիմա լռեք և ուշադիր լսեք։ Ձեր չափերը ճանաչեք, ձեր չափերը ճանաչեք։ Ուրեմն ժամանակն է, որ ձեր չափերը ճանաչեք։ Ջուղայից իջնելուց ուրեմն առաջին փոսի չափերը 110-ով 90։ Սա անցնելուց ձեր պակրիշկեքը եթե 120 է, ուրեմն ձեր չափերի մեջ կմնաք, երկու պակրիշկեն կթողեք կողքը։ Ձախ կողմի փոսը 80-ով 110։ Երրորդ փոսը ուրեմն 90-ով 110։ Հերիք ա չափները տանցնեք։ Ստե 190-ով ձեր չափերն ա։ 160։ Հիմա նայեք, այն ավտոն իրա չափերի մեջ ա։ Նորմալ եկավ անցավ։ Ու էլ հերիք ա ինքնադրսևորվեք։ Պրոստը ձեր չափերը ճանաչեք։ 220։ 6-րդ փոսն ա։ 7-րդ փոսը 150-ով 120։ Ու տենց շարունակաբար վերցնում եք, այսենց մի հատ մետր, մինչև 5-ը հերիք ա, 5 մետրից մեծ փոս հələ չեմ տեսել։ Ու սաղ ձեր չափերը ձեր փողոցներում ճանաչում եք։ Եվ սա ձեզ վերջին նախազգուշացումն ա։